Օրինապահ վարքագծի աշխատանքի և ուսման նկատմամբ բարեխիղճ վերաբերմունքի, դատապարտյալների ինքնագործ միավորումների աշխատանքներին և միջոցառումներին ակտիվորեն մասնակցելու, ինչպես նաև դրական վարքագծի դրսևորման համար ազատազրկման դատապարտված անձի նկատմամբ սահմանված կարգով կարող են կիրառվել խրախուսանքի հետևյալ միջոցները. Առաջին՝ լրացուցիչ կարճատև, մինչև 4 ժամ տևողությամբ կամ երկարատև, մինչև 3 օր տևողությամբ տեսակցության տրամադրում, բայց տարվա ընթացքում 2 կարճատև կամ 2 երկարատև տեսակցությունից ոչ ավելի. Երկրորդ՝ փակ տեսակի ուղիչ հիմնարկում պահվող դատապարտյալի զբոսանքի տևողության ավելացում մինչև 2 ժամ 1 ամիս ժամկետով. Երրորդ՝ նախկինում նշանակված տուժի վաղաժամկետ հանում։ Դատապարտյալը որպես խրախուսանքի միջոց կարող է ներկայացվել տեղափոխման մեկուսացվածության ավելի ցածր աստիճան ունեցող ուղիչ հիմնարկ պատճիկրումը շարունակելու նպատակով։ Խրախուսանքի բոլոր միջոցները կիրառվում են գրավոր, ուղիչ հիմնարկի պետի կամ նրա պարտականությունները կատարող անձի որոշմամբ։